Ցույցն է հինգում այսօր նվիրվում է կրծքով կերակրմանը Շաբաթվան։ ԱՀԿ և UNICEF-ը խորհուրդ են տալիս կրծքով սկսել կերակրել հենց կյանքի առաջին ժամերից սկսած և շարունակել հետագա 2 տարիների ընթացքում։ Ընդ որում, որից 6 ամիսը բացառապես կրծքով են կերակրում, հրաժարվելով այլ տեսակի սննդանյութերից և հեղուկներից, անգամ ջրից։ Նորածնին անհրաժեշտ է կերակրել ըստ պահանջի, այսինքն որքան երեխան է ցանկանում։ Ամենացածր կրծքով կերակրման ցուցանիշը գրանցվել է ԱՀԿ Եվրոպական տարածաշրջանում, որի անդամ է նաև Հայաստանը։ Կրծքով կերակրման ժամանակ մի շարք հիվանդությունների զարգացման ցածր ռիսկ կա նորածիների մոտ, որոնց մեջ է ասթման ճարպակալումը, տիպ 1 շաքարային դիաբետը, ստորին շնչուղիների ծանր ինֆեկցիաները, ստամոք սաղիքային ինֆեկցիաները, դիարեա, փսխում, ընդ որում ստամոք սաղիքային ինֆեկցիաները, երբ կրծքով կերակրումը հենց կյանքի առաջին ամիսներից սկսած կերակրումը կա, 117 անգամ ինֆեկցիաների զարգացման ռիսկը ցածր է։ Ցածր է նաև սուրմիջին օդիտի, նեկրոզացնող էնտերոկոլիտի ռիսկը։ Չնայած կրծքով կերակրման բոլոր դրական կողմերի մասին, չպետք է մոռանալ, որ հաճախ դրա առավելությունները կարող են գերագնահատված լինել, հատկապես եթե խոսքը վերաբերվում է երեխայի ուղեղի բնականոն զարգացմանը։ Հաջորդ խնդրահարույց հարցը, որ հաճախ կարող է դիտվել, դա ցավն է պտուկներում, անբավարար լակտացիան, հակառակը կաթի ավելցուկը, կաթնախտը, մաստիտը։ Այս դեպքում չպետք է հապաղել դիմել համապատասխան մասնագետներին և խորհրդատուներին, որպեսզի ճիշտ աջակցություն ստանանք։ Կրծքով կերակրումը կարող է որոշակի խնդիրներ առաջացնել, կապված կաթի անբավարար քանակության հետ, կաթի ավելցուկի հետ, կաթնախտի, պտուկների ճաքերի հետ կապված։ Հաճախ պտուկների ճաքերի պատճառ հանդիսանում է երեխայի ոչ ճիշտ դիրքը, իսկ անբավարար կաթի դեպքում չպետք է մոռանալ, որ անհրաժեշտ է անընդհատ կերակրել երեխային, օգտագործել բավականաչափ հեղուկներ և որ սնունդը պետք է բալանսավորված լինի ու բազմազան, զարթմնալով բարձր կալորականությամբ սննդից։ Եվ չպետք է մոռանանք նաև, որ չնայած որ կրծքով կերակրումը դա բնական process է, այն ֆիզիոլոգիա չէ, եւ հետեւաբար կարող է որոշակի դժվարություններ առաջացնել կապված սկզնական շրջանում ադապտացիայի հետ։ Կարող է առաջացնել ցավ եւ դիսկոմֆորտ, սակայն այս դժվարությունները բավականաչափ ցանկության դեպքում հաղթահարելի են։ Մայրիկներին խորհուրդ ենք տալիս չընկճվել եւ շարունակել։ Կրծքով կերակրման հակացությունները։ Որպես բացարձակ հակացություն կարող ենք նշել դասական գալակտոզեմիան, այն բավականին հազվադեպ հանդիպող 1-60,000 հաճախականությամբ ժառանգական նյութափոխանակային հիվանդություն է, երբ բացակայում է գալակտոզ 1 ֆոսֆատուրիդիլ տրանսֆերազա ֆերմենտը։ Այս դեպքում երեխայի կրծքով կերակրումը հակացուցված է, եւ երեխան պետք է ընդունի հավելյալ սննդատեսակ, ընդ որում նրա կյանքի տևողությունը կախված է նրանից, թե որքան երկար ժամանակ նա կօգտագործի այդ սննդատեսակը, որը զուրկ է լակտոզայից։ Որպես հակացություն նաև կարող ենք նշել միավը, որը կարող է հանդիպել կերակրող կնոջ մոտ, սակայն բացարձակ չէ։ Շատ հաճախ կանայք բախվում են այնպիսի խնդիրների, ինչպիսիք են օրինակ պահանագեղձի հիվանդությունները, ձվարանների պոլիկիստոզը, ինչպես նաև կրծքագեծի տարած վիրահատություններ և կրծքագեծի հիպոպլազիան։ Սրանք հանդիպում են բավականին հազվադեպ, և երեխայի կրծքով կերակրումը կարող է այս դեպքում սահմանափակվել, սակայն ամեն դեպքում մայրը պետք է ջան գործադրի և որոշակի ժամանակ տրամադրի երեխային կրծքով կերակրելու համար։ Որպես ամփոփիչ կարող ենք նշել, որ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության խորհուրդների, անհրաժեշտ է երեխային սկսել կրծքով կերակրել հենց առաջին ժամերի ընթացքում և պահպանել ընդհուպ մինչև 2 տարի և ավելի, որոնցից 6 ամիսը բացարձակ կրծքի կաթով, այնուհետև ավելացնելով հավելյալ սննդատեսակ։